Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրության են ներկայացվում Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը։ Այս փոփոխության նախապատմությունը կայանում է նրանում, որ քաղաքաշինության հետ հիմնախնդիրների հետ կապված աշխատանքային խմբում որոշ ժամանակ առաջ հարցեր բարձրացել, որ ընդլայնված, արդեն ընդլայնված հողամասերը այդևս հնարավոր չի ընդլայնել, և դա քաղաքաշինության ոլորտում առաջացնում էր մեծ խնդիրներ։ Մենք օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկանք, համաձայն որի փոփոխության ենք ենթարկում հողային օրենսգրքի 66-րդ հոդվածի առաջին մասի 8-րդ կետը, որը համաձայն որի արդեն կարելի է հողամասը ընդլայնել մեկից ավելի անգամ, և պարտադիր չի, որպեսզի այդ հողակտորի վրա լինի կառուցված շենք։ Սա թույլ է տալու, որպեսզի այն հողակտորները, որոնք կարող են ընդլայնվեն և կարողանան մտնել տնտեսության մեջ, դրանց վրա շենքեր կառուցվեն և այլ։ Միակ սահմանափակումը, որ մենք դրել ենք, դա ընդլայնվող հողամասի առաջին ընդլայնումից առաջ ունեցած չափի 100%-ից ավելի ընդլայնումը բացառելն է, այսինքն առավելագույն չափը, որով կարող է հողամասը ընդլայնվել, դա իր նախնական չափի 100%-ն է, բայց կարելի է մի քանի անգամ ընդլայնել, դա թույլ է տալու, որպեսզի կառուցապատողները կարողանան իրենց հողամասերը շտկել, լավացնել և այլն, որպեսզի ավելի հարմար լինի շենքեր և շինություններ կառուցելու համար։